Հա, պետք է ասել, պետք է առերեսվել, մեր ծրագրում Ղարաբաղի մասին էլ են դրույթներ եղել։ ՀԱՊԿ-ի մասին էջեր կան գրած, թե ինչպես ենք մենք ՀԱՊԿ-ի շրջանակներում խորացնելու մեր հարաբերությունները եւ այլն։ Ղարաբաղի մասին էլ է գրած։ Գրած է, որ խաղաղապահները, Հայաստանն էլ, բայց խաղաղապահներն էլ երաշխավորում են եւ այլն եւ այլն։ Ղարաբաղի մասին կա դրույթներ, իհարկե կա։ Կարող էին գնալ, շարունակել այդ դրույթների հետևից գնալ տենց բուլդոզերի նման, կարող էինք, բայց կկորցնեինք մեր պետությունը։ Քաղաքական առաջնորդությունը տեղ է, որ դու քեզ վրա պատասխանատվություն ես վերցնում, որը ոչ մեկ չէր վերցնի։ Հեսա բանակցային թղթերը կբացահայտվեն եւ կտեսնեք, որ Ղարաբաղի անկախության թեման դա fake է, fake, fake։ Եվ ես ձեզ ավելին ասեմ, հիմա շատ են ասում, չէ, 2018 թվից երևի սենց բաներ ան, եթե 2018 թվի դրությամբ մենք իշխանություն չլինեինք, մենակ մենք էինք, որ կարող էինք այս ճանապարհով անցնել։ Ուրիշ որևէ մեկը մնար, այսօր Հայաստանի Հանրապետություն չէր լինելու։ Ինչքան էլ անհամեստ է, ես սա պարտավոր եմ ասել։ Եվ այո, սա առաքելությունն է, մենք այս առաքելությունը անում ենք։ Ես 2020, հələ մեր թիմակիցները ասում էին անդադ ինձ ասում են, խես տենց ասում, տենց մի ասա, տենց բան չի կարելի ասել, տենց։ Ես 2021 թվականին ընտրություններ էինք անում, ասացի, եթե մեր ժողովուրդը որոշի, որ ինձ գնդակահարելու է, ես լուռ ու մունջ պատի տակ կանգնելու եմ։ Հիմա էլ եմ ասում։ Հիմա էլ եմ ասում։ Բայց եթե այն ժամանակ շփոթված էինք ինչ-որ առումով, հիմա վստահ ենք։ Հիմա ես վստահ եմ այն ճանապարհի մեջ, որը մենք անցել ենք, ճիշտ է, ինտուիտիվ է, էլ է պետք արձանագրել, որ շատ բաներ հնարավոր չէր մաթեմատիկական հաշվարկների ենթարկել, որովհետև հասկանում եք, այդ գիտելիքը, ընդհանրապես ես ձեզ մի բան ասեմ, ինչա պետությունը մենք նոր-նոր ենք սովորում։ Մենք նոր-նոր սովորում ենք, թե ինչա պետությունը։ Իրանք չգիտեն ինչա պետությունը, իրանք գիտեն, թե ինչա ֆորպոստը։ Մենք էլ ենք ֆորպոստի մեջ եղել, մենք էլ ենք գրպանում եղել։ Բայց մենք որոշել ենք, որ պետք է դուրս գանք գրպանից, մենք որոշել ենք, որ պետք է անկախ պետությունը լինենք։ Եւ իմիջիայլոց մեր ծրագրի մասին, մեր ամենաառաջին եւ ամենակարևոր ծրագիրը եղել է Հայաստանի Հանրապետության հարատևությունը ապահովելը։ Մենք ապահովում ենք Հայաստանի Հանրապետության հարատևությունը որպես ինքնիշխան պետություն։ Որպես ինքնիշխան պետություն։ Բա այդ որ ասում եք, ինչի եք զարմանում, որ ասում է, այդ սխալ է, որ ասում են 29743 քառակուսի կիլոմետր։ Բա ինչի 2018 թվականից կամ 2022 թվականից առաջ Հայաստանի Հանրապետությանը ըստ էության մի երկիր ա եղել, որը պատրաստ ա եղել ինչ որ մի զինատեսակ վաճառի, ըստ էության մի երկիր կամ մի տենց տեղ։ Մյուսները ինչի չեն վաճառել։ Մի պարզ պատճառով ասել են՝ հարգելիներս, մենք երաշխիք չունենք, որ ձեզ վաճառված զենքերը դուք օգտագործելու եք ձեր միջազգայինորեն ճանաչված տարածքի պաշտպանության համար։ Ավելին, մենք համոզված ենք, որ դա օգտագործելու եք ձեր միջազգայինորեն ճանաչված տարածքից դուրս։ Իսկ դա, կներեք, մեզ համար անընդունելի է։ Այդ ճանապարհը մեզ համար բացվել է 2022 թվականի հոկտեմբերի 6-ից հետո։ Երբ որ ասել ենք, մենք մեր երկրի տարածքային ամբողջականությունը ճանաչում ենք, իրանք դրանից են դժգոհ։ Իրանք դրա, այդ որ ասում են, այդ 29000-ը վատ է, իրանք ասում են, ոնց այդ գրպանից, պետք է հետ գնանք այդ գրպան արա, դուք ոնց եք դուրս եկել այդ գրպանից։ Այդ գրպանում, աշխարհում այդ գրպանից ավելի լավ տեղ չկա։ Եվ մեզ այդ գրպանում պահել են Ղարաբաղը ամենայն հարգանքով, որպես խայծ օգտագործելով։